Ariye Kozat Parti. Sireliniz. Can. Mesele gazeteci bu yelvitleri kana ki evdeme uçan anı arımın hana haneli. Rahal eşşat gazeteci hoselüsü. Ya te toge gez hosameli. Ene barı maselü çıncavi çoğabukta. Sireli çoğabuk. Yori izunori tasme. Tu khastele, tu khera sele garu phagas, ami chalaba phagas devi. Bhaja khastala ke desi tusme sele. Eto. Asume deve shorno gulu khairuni. Asume ikso gaza vitrin ka. Ase chalata me mikhoze chalu kela ke chhe. मुझे हाथ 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 छेद पैसे लो। ठीक है बालू को तूने। ओके बाकी। बिल्कुल शुरू नहीं छेद आस में लो। सेली जाओ। यीशु सुमें बीमार रात। देव काम सुमें भीड़े नकाते ले खुदा में नहीं स्कूल में। और ये कासुर भाया सानू तेरे उन्हें नूप तोता खा खा का ना रेतूर बहुत सहानी पुमे पेत्रो समाती रोसी इला में चिश्वर पास्तो नेरे पाय माना वर वो ये बोलो रे नेरा म्यासी उसमें ना दिपे मेसी के मेसी से चिश्वर पास्तो ने रोसू लगी से हास का लाली छे एक बात कास Մեր ուզացի ինչ է, ինչ է կանում, ժողովրդի ուզացի ինչ է, ինչ է սարդում, ժողովուրդը ինչ է պահանջում։ ժողովուրդ, մեր է պեջի սակարգել։ ժողովուրդ, մենք հստակ հասկանում ենք, մենք այստեղ կարգած թիմը։ Եվ դուք էլ վստահ եղեք։ Մենք չենք ուզում ուղղակի իշխանության գալ, Պաշտոններ բաժանել, մարկած ու փոխել, մենք ուզում ենք փոխել համակարգը, մենք ուզում ենք փոխել ձեր հետ միասին խաղի կանոնները, հասարակական հարաբերությունները ընդհանրապես արժեքները, Սիրելի ժողովուրդ, մի գրան չկասկացեք, մենք չենք հաղթել դեմին, որ նոր դեր դառնանք է ժողովրդի գլխին։ Մենք ձեր գործիքն ենք, մենք ձեր ծառան ենք, և մենք մնալու ենք այդպիսի։ Հասահայտ, ակնհայտ, անթաքուց ուղեց հանրապետական կուսակցյան է մնացած քաղաքական ուժերի։ Եթե դուք դեմ կլնեք, առարկեք ուղեք ինձ։ Հանրապետական կուսակցությունը որպես ամբողջություն, հանրապետական կուսակցյան առանձին անհատներ, այլ ուժեր որպես ամբողջություն այնտեղի առանձին ողջախոհ անհատներ։ Լսեք ուշադիր, դուք ունեք մեկ արժանապատիվ ելք։ Դուք ունեք մեկ արժանապատիվ ելք, դուք պետք է քվեարկեք Նիկոլ Փաշինյանի օգտին։ Միանշանակ
կլինի ձեր խայտառակությունը, որևէ այլ գործառ, որևէ այլ թեկնածություն, որևէ այլ քվեարկության արդյունք, որը կլինի մայիսի 1-ին ազգային ժողովուրդ, կլինի ոչ նեգիտի, որտեղ դուք դա չեք ընդունում!